ես այս շենքում եմ ապրում։ Եվ խորվում էր ես կատլավանը, որ իմ ասենք շենքի կարուսվի հետ աղջկրվեցի, դա 2007 թվականն էր։ 7 թվականին ես կնքել եմ պայմանագիր, արկադայել եմ առաջին ուզումը։ Ինչքան եք ուզում։ 7.5 միլիոն դրամ։ Ահա։ Հետո պայմանագիր, շինարարություն, ընթացիկ ուզումներ եւ այլն եւ այլն։ Հետո շինարարությունը ցկցկվել։ Դե 9 թվին թե հանձնային, 9 թվին շենքի 50%-ը պատրաստ չէր։ Դե ճկնաժամը չգիտեմ ինչ հասկացան եւ այլն եւ այլն եւ այլն։ Հետո նորից ցկցկվեց եւս 2 տարի, հա, չո սպասում ենք շինարարություն կա, թեթեւ շինարարություն հետո չկա եւ այլն։ Մի ամիս առաջ իմանում ենք, որ մենք հավաքեցինք բնակիչներով, հա, ուղղակի զանգեցին, տեղյակ բացին, ավելի շուտ ծանոթներ ես։ Բայց շենքը դրված է հաջորդ։ Ես ինքս մտա ինտերնետ գտա, զարմացած եմ, շենքը վաճառվում է ընդհանրում ամբողջությամբ։ Գիտեմ ամբողջ 5 շաբթի առաջ։ Հաջորդ տի գումարը, ասենք 10 օրը 1 15 օրը, գիտեք, նվազում է եւ կարող է հասնել մի հատ քրիտիկական ինչ-որ թվի, հա, մինիմալ, որ ցանկացած մեկը կար եւ երեւի ինչ-որ գներ։ Մենք որոշեցինք մեր քայլը անենք, բնակիչներս հավաքեցինք եւ որոշեցինք մեր պարտքը փակել, ով որ ինչ գումար ուներ, հա, մնացածային, հա, պարտքի գումար, բնակարանի հետ կապված։ Մարդկար 100% դա վճարել այդ պահին, մարդկար 50, 70, 80, որոշեցինք այդ գումարը փակել եւ բանկում ավանդ դնել, որ կարողանանք բանկի հետ լեզու գտնել, ինքներս ինչ-որ ձայն ունենանք եւ բանկի հետ մտնենք շփանակությունների մեջ, որովհետեւ այդ քայլը չկատարի, որովհետեւ Սամուր ՍՊ-ի տնօրենը Սամվելը, հա, Սամվել Հովանեսյանը ինքը ասում է, ես անզոր եմ, ես չգիտեմ ինչ, ես չկամ, ասոր ինքը արդեն ձերքեր լվացել էր Սամվել ինչից։ Ստիվաց մենք արդեն ակտիվացան, փորձեցինք ինչ-որ այդ քայլը անել, որ բանկում ինչ-որ բանկի հետ մտնենք շփանակությունների մեջ։ Բայց երբ որ մենք ավարտներ դրեցինք բանկում, որովհետեւ հետո խոսենք, հա, ասենք այսքան գումար ունենք, ցանկացած պայն կփոխանցենք ձեր հաշվին, եկեք ինչ-որ բանակցենք, ինչ-որ ձև գտնենք, որ եւ այլ։ Բանկը միանգամից գնաց սնանկության Սամուշի 27-ի որոշման հունիսի։ Երբ որ մենք արդեն ավանդ ենք դրել, որ 50 միլիոնի չափ, բայց այդ գործողությունը շարունակվելու էր, մինչև 100-150 միլիոնի հասնելու էր, որտեղ պարտքը կազմում էր մոտ 200 միլիոն, եւ բնակիչները պատրաստ էին հիմնական գումարները վճարել այս պարտքը, շենքի արդեն պարտքը կառուցապատողին, որովհետեւ մենք կառուցապատողի եւ բանկի հետ կապված ինչ-որ գործող, ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ քայլ անեին, որ բանկը հասկանար մեզ, հասկանար կառուցապատողին, ինչ-որ որոշում գտնեին, որտեղ շենքում կա բավականին ազատ տարածքներ, դե չգիտեմ, այդ կառուցապատողի հաշվարկով 1 միլիոն 100 000 դոլարի չափ ազատ տարածքներ կա, իսկ բանկին ինքը պարտք է, մոտավորապես այդ գումարը, մոտավորապես այդ ազատ չափը, այո, ազատ չափը, ոչ ամբողջ շենքի, հասկանում եք։ Եվ ինչ տասվեց հետո, որ բանկը միանգամից սկսեց հնագության գործընթաց, եւ մենք սկսեցինք ակտիվանալ։ Հաստատ մենք եթե հնագության գնա, մենք կարող գումարները մեր կորցնենք կամ չգիտեմ ինչ կկորցնենք, բայց ինչ-որ անհասկանալի վիճակ ունի։ Հիմա մեր բողոքն ի՞նչ է, մերս հավաքի նվադակը, մերս ակտիվության նվադակը, որ մենք փորձենք պարզել, իմանալ մեղավորներին, որ պատճի, վերջապես մենք էլ մեր փողի, մեր բնակարանի տերը կա։ Որից մեծամասնությունը կարելի է ասել, որ 100%-ով վճարված բնակարաններ է, իսկ մնացածներ 60-70-80%-ով ընդհանուր 90%-ով գումարը մուծված է, ընդհանուր գումարի շենքի մոտ 1.5 միլիարդ 500 միլիոն դրամ բնակիչների կողմից մուծվել է։ Ինչքան 1.5 միլիարդ մոտավորապես, ու պլյուս մինուս մի քանի միլիոն։ Այդքան ընդհանուր բնակիչները գումարը վճարել, այսինքն ընդհանուր գումարի շենքի ծախսված գումարի մոտ 90%-ը բնակիչները մուծել են։ Իրանց բնակարանների գումարը, միջին գումարը։ Շենքը կառուցելու համար, այդ գումարը լրի բավարար է շենքը կառուցելու համար։ Ուր են կորել մեր գումարները, դա է մեզ հետաքրքրում։ Մեզ չէ, ուր են կորել, իշան էական չթող մեր բնակարանները սարքեն, վկայականները տան, մենք բնակվանք այդ մեր բնակարանով։ Սա մեր պահանջը, մեր բնակարանները։ Եթե բանկը որևէ անշարժ գույք վերցնում է գրավադրման, ինքը անպայման կադաստրի դեպ մնացած այլ տեղերից, պատկանմարիներից տեղեկանքներ է պահանջում, թե ովքեր կան այդ անշարժ գույքում գրանցված եւ ովքեր ունեն մասնաբաժում տվյալ անշարժ գույքում, չէ՞։ Անպայման իրենց համաձայնությունը հաշվի առնում։ Այս դեպքում ինչի՞ չի հաշվի առնվել, երբ որ այս շենքը վերցրել են գրավի, դեռ չի եղել շենք եղելա դեռ ընդամենը հողոսված։ Ինչի՞ չեն հաշվի առել։ Ովքեր ունեն այստեղ ներդրումներ եւ այդ ներդրողները արդյոք համաձայն են, որ իրենց ներդրած մասնաբաժինը դրվի գրավ։ Ու՞ա եղել բանկի իրավաբանը եւ ու՞ն են նայել ընդհանրապես այդ իրավաբանական մասնակցությունը։
հայտարարում են, որ մեր ժողովուրդը դրսում է, պեչի թողնե դուրս գնան։ Իրոք այս շենքի բնակիչների մեծ մասը բնակում են արդ երկրում, եւ այնտեղ քրտնաջան աշխատելուց հետո գումար են ուղարկել այստեղ, որպեսզի Հայաստանում տուն ունենան, ետ վերադառնան Հայաստան։ Բայց այսօր նրանք մնացել են անօթևան, գալիս են, տեղ չունեն մնալու։ Ինչքան կարող են կամ հյուրանոցում կամ մեկնում հայ բարեկամների բնակարանում, նա ինքը բնակարանա գրվել, որ գա իր հայրենիքը, հետադարձ հայրենիք, բայց այսօր նա հույս չունի, բնակարան չունի, փողը տվելա եւ չի իմանում որտեղ այդ բնակարանը որտեղ գրում։